Ներողություն եմ խնդրում, պան Դիլանյան։ Այո։ Մինչև պան Թոմասյանը իր նոր միջնորդություններին կանդրադառնա, ես խնդրում եմ պարզաբանել մեկ հարց, քանի որ Սահմանադրական դատարանը ընտրական վեճը քննում է բանավոր ընթացակարգով հրապարակայնությունը ապահովելու համար։ Երեկ ես բանավոր ընթացակարգի շրջանակներում Սահմանադրական դատարանի մասին օրենքի և Սահմանադրական դատարանի աշխատակարգի կանոնակարգումները վկայակոչեցի, դուք ունեցաք ձեր մեկնաբանությունները։ Այնուամենայնիվ, որոշումը, որը կայացվել է Սահմանադրական դատարանի կողմից, որին ես չեմ մասնակցել այն հիմնավորմամբ, որ իմ մեկնաբանությամբ և դա իմ մեկնաբանությունը չի, օրենքի ուղիղ կարգավորումն է և կանոնակարգի կարգի խախտում գոյություն ունի քննարկման ընթացակարգի հետ կապված, ուստի խնդրում եմ ձեզ հիմա վկայակոչել Սահմանադրական դատարանի մասին օրենքի և Սահմանադրական դատարանի աշխատակարգի այն նորմերը, որի հիման վրա այդ որոշումը կայացվել է, ինչ ընթացակարգով, որտեղ և ինչ է հիմքը ընդունել։ Ուստի խնդրում եմ ձեզ հիմա վկայակոչել Սահմանադրական դատարանի մասին օրենքի և Սահմանադրական դատարանի աշխատակարգի այն նորմերը, որի հիման վրա այդ որոշումը կայացվել է, ինչ ընթացակարգով, որտեղ և ինչ է հիմքը ընդունելով ըստ Սահմանադրական դատարանի աշխատակարգի և օրենքի կատարված առաջարկությունների միջնորդությունները պետք է քննարկվեն և քվեարկվեն անհապաղ դատական քննության ընթացքում, դատական նիստի ընթացքում։ Ինչպես, որտեղ և ինչ ընթացակարգով է կատարվել, որից հետո իմ դիտարկումը կկատարեմ, ինչու եմ այս անհրաժեշտ նշումը կատարում, որովհետև Սահմանադրական դատարանը այն մարմինն է, Սահմանադրական արդարադատությունը իրականացնող, որ հենց նույն այս գործի օրինակ շրջանակներում քննության են կառնելու, թե ընտրական գործընթացի պրոցեսում կարգերը պահպանվել են, ընթացակարգերը պահպանվել են, թե ոչ։ Եթե ընթացակարգերը չեն պահպանվել, որոշում են կայացնելու համապատասխանաբար, իսկ եթե Սահմանադրական դատարանն է իր որոշումները կայացնելու ընթացակարգի և կարգի խախտումներով, շատ ներողություն եմ խնդրում, մեկնաբանություն չեմ ուզում հիմա հնչեցնել, որևէ գնահատական ցանկացածը կարող է դա մեկնաբանել, ինչը նշանակում։ Եվ դա դատարանի օբյեկտիվ լրիվ բազմակողմանի հրապարակային քննության կանոնների շրջանակներում ըստիս չի տեղավորվում։ Խնդրում եմ հրապարակեք, ես էլ կհրապարակեմ և անցնենք առաջ։ Եվ մեկ լրացում էլ կատարեմ, երեկ այստեղ որոշակի 52 հոդվացի վրա հղում կատարելու պարոն Խունտկարյանի այսպես ասած հարցադրման շրջանակում կատարվեց այդ 52-ն, եթե ոչ ուղղակի տեխնիկապես սառումով այդ հարցի վրա անդրադարձ կատարվեց, բայց ես հղումը կատարեցի, որ ես քննարկումը ըստ էության և որոշումը կայացվում է, պետք է կայացվի ոչ թե 52, այլ 55 կետի հիման վրա։ Հակառակ դեպքում այդ քննարկումը ինչու կատարվեց, ինչու են քննարկումը, որ պիտի գնան խոշտակցական սենյակ կայացվելուց հետո կողմերի միջնորդ կողմերի կարծիքը լսվեց, որոնք որ եթե բոլորը կողմ արտահայտվեցին, որից հետո տեխնիկական վրիպակի կամ այսպես ասած հղման վրա կատարելով որոշումը կայացվում է։ Խնդրեմ, շնորհակալ կլինեմ պատասխանը հետ ձեզ համար։ Դուք ուզում եք, որ ես մեկնաբանեմ դատանի որոշումը և դատանի գործողությունները։ Պարոն Դիլանյան, ես ուզում եմ, որպեսզի դատական բոլոր կողմերը և հանրությունը հրապարակային դատականության շրջանակում ականատես լինի, որ Սահմանադրական դատարանը և մեծագույն ցանկություն ունեմ, որպեսզի տեսնեմ, որ Սահմանադրական դատարանը գործում է ընթացակարգի շրջանակներում առանց կարգ և կանոն խախտելու, որովհետև մենք ենք քննելու ընտրական վեճի շրջանակներում կարգի և կանոնը պահպանված լինելու հարցը։ Այդ հարթության մեջ ես կարծում եմ դատավարության բոլոր կողմերի, դիմող կողմի, պատասխանող կողմի, հարակից պատասխանողների և երրորդ տանձի շահերից է բխում և ամենակարևորը արդարադատության շահից է բխում, որ Սահմանադրական դատարանը գործի ընթացակարգի և կարգի շրջանակներում։ Խնդրեմ, հարգելի նախագահ, մենք այսօր այստեղ հավաքվել ենք դատականություն իրականացնելու համար։ Եթե որևէ դատավոր պարզաբանումներ ունի Սահմանադրական դատարանից առավել եւս Սահմանադրական դատարանի կողմից կայացված որոշման օրինականության վերաբերյալ, եւ այդ որոշման օրինականությունը պետք է այստեղ քննարկման առարկա դառնա, ես կասում դա ամենավտանգավոր բանն է, ինչ որ Սահմանադրական դատարանը, ինչին Սահմանադրական դատարանը կարող է դիմել եւ թույլ տալ այս տալիճում անել։ Մենք հավաքվել ենք դատականության համար։ 7 դատավոր, 3 Սահմանադրական դատարանի մասին օրենքը, որպես դատարան մեկնաբանել և կիրառել են, կայացրել են որոշումներ։ Որևէ դատավոր, որ կարող է դրա հետ կապված ունենալ անհամաձայնություն, այդ անհամաձայնությունը արտահայտելու հնարավորություն կարող է ունենալ և ունի այդ հնարավորությունը, և օրենքով, և աշխատակարգով նախատեսված կարգով։
Հայաստանի Հանրապետությունում մենք հիմա քննում ենք սահմանադրության երկրորդ հոդվածով նախատեսված ժողովրդի կողմից իշխանություն իրականացնելու ամենակարևոր առարկային հարցը։ Այդ կապակցությամբ 9 կողմեր ներկա են գտնվում դատարանի դահլիճում։ Ողջ Հանրապետությունը սպասում է այս գործի ելքին։ Երեկ մենք ողջ օրը ծախսել ենք ընթացակարգային որոշ հարցեր լուծելու համար, ես չեմ կարծում, որ անարդյունավետ է այդ ժամանակը ծախսվել, բայց այսօր մենք դեռ չենք վերջացել 9 կողմերից 1-ի բացատրությունը, եւ եթե մենք դատավարությունը, եթե սահմանադրական դատարանը թույլ տա, որպեսզի այս դատավարությունը վերածվի դատավորների միջև կարծիքների բախման, թեկուզ եւ ակադեմիական եւ շատ կոռեկտ ոչով այդ ամենը արտահայտվելու, այս վեճը շատ մեծ հավանականությամբ չի կարող լուծվել պատշաճ ընթացակարգով, արդարադատության պատշաճ որակի մատուցմամբ և ժամկետների ընթացքում։ Սա ամենավտանգավոր բանն է, որ կարող է տեղի ունենալ։ Ես խնդրում եմ անցնել դատաքննության։ Եթե որևէ դատավոր կայացված որոշման հետ կապված իր վերապահումներն ունի, այդ վերապահումներն արտահայտելու ազգ կա։ Մենք չենք կարող ողջ ժողովրդությունը գերիդարացնել մեր կարծիքների բախմանը։ Պարոն Դիլանյան, մեկ անհրադարձ ուղեկի կկատարեմ, որովհետև ես իրավունք ունեմ իմ կարծիքը հնչեցնելու, սա հրապարակային դատաքննություն է, դատավոր, որը իր կարծիքը այստեղ հիմա հնչեցրեց, սահմանադրական դատարանում 1 տարի շարունակ իր գործողությունները չիրականացնելը հիմնավորում էր նրանով, որ դատարանը ունի դատարանի նկատմամբ գոյությունի հանրային անվստահություն, իսկ այդ անվստահության հիմքում նաև ոչ հրապարակային գործունեությունը, գործողությունների վիճարկումներն էր, ներողություն եմ խնդրում, պարոն Դիլանյան, ես անցնում եմ շատ կարճ և հիմա անդրադարձ կկատարեմ, այո, խոսքը վերաբերվում է պատշաճ քննությանը, և եթե տվյալ ժամանակահատվածում պիտի նման դիտարկումներ կատարեր, ես կարծում եմ դա բարեականության առումով նաև խնդիրներ ունի, պատշաճի շրջանակը ընթացակարգը պահպանելն է, սահմանադրական դատարանի մասին որոշումները եւ աշխատակարգային որոշումները բողոքարկման ենթակա չեն, կարծում եմ ցանկացած դատավոր դա քաջքիթի եւ նման դիտարկում հստակ կատարելու առումով պիտի նաեւ հետևանքները պատկերացնի, ես ուղղակի ձեզ ուզում եմ նորից հարցեր շարունակել եւ ասել, այդ աշխատակարգային որոշումը ինչպես եւ որտեղ է կայացվել, ես որպեսզի շատ կարճ տեւի այս պրոցեսը ուղղակի կատարեմ հետեւյալ մեջբերումը սահմանադրական դատարանի մասին աշխատակարգի ուրեմն համապատասխան նորմի 114 սահմանադրական դատարանի աշխատակարգային որոշումները ընդունվում են ինչպես սահմանադրական դատարանի աշխատակարգային նիստերում, այնպես էլ սահմանադրական դատարանի նիստի գործի դատաքննության փուլում։ Խնդրում եմ նշել, ես երեկ չեմ ստացել աշխատակարգային նիստ հրավիրելու վերաբերյալ որոշում, դատաքննության ընթացքում բաց հրապարակային քվեարկություն չի կատարվել, այսքանը։ Եվ որպեսզի ես առաջանցնեմ, եթե դուք չեք ցանկանում այս մեկնաբանությունը կատարել, եւս 2 պատշաճ դատաքննության եւ արտարադատության շահից ելնելով հարցում եմ, երեկ պարոն Զորաբյանը այստեղ միջնորդություն փոխանցեց իր ներկայացուցիչ փաստաթղթերի վերաբերյալ, ես որպես դատավոր այդ նյութը չեմ ստացել, ես չեմ ստացել նաեւ դատական դեպարտամենտի կողմից 3 սահմանադրական դատարան մուտքագրված կից ներկայացված դատական ակտերը, բոլոր դատական փաստաթղթերը, բոլոր դատավորները եւ դատավարության կողմերը պետք է ստանան, 1153 H նյութ է, եւ ես երբ պետք է ուսումնասիրեմ այդ նյութը, որպեսզի իմ դիրքորոշումը ձևավորեմ եւ կարողանամ բազմակողմանի որոշում կայացնելու վերաբերյալ իմ օբյեկտիվ որոշումը ունենալ, եթե ինձ հասուչ է նյութերը եւ եթե ես չեմ կարողանալու դրանց հիման վրա իմ դիրքորոշումը ձևակերպել։ Եվ երկրորդ մյուսը, թեկուզ նույն շրջանակներում պատասխանող կողմ կենտրոնական ընտրական հանձնաժողովը ամսի 6-ին սահմանադրական դատարան ուղարկել է 690 էջանոց պատասխանը, 690 էջ պատասխանը մենք ստացել ենք դատաքննությունից ժամեր առաջ, ես ինչպես պետք է ձևավորեմ իմ դիրքորոշումը, եթե ես նյութերին տեղյակ չեմ, չեմ կարողանում պատշաճ ուսումնասիրել, քանի որ ինձ չի տրամադրվում ժամանակին եւ հիմա էլ այս նյութերի շրջանակում, որպեսզի ես կարողանամ իմ դիրքորոշումը ձևակերպել, սա է խնդիրը։ Խնդրեմ, հիմա կարող ենք շարունակել, բայց ես նյութ պիտի ունենամ եւ ընթացակարգը պիտի պահպանված լինի։